Եվ սիրելի հետևորդներ, հիմա կարծում եմ նաև շատ հետաքրքիր կլինի, որովհետև մենք այսօր մեր երկու հաջորդ հյուրերը, որոնք որ Միացյալ Նահանգներում են ապրում, շատ հետաքրքիր կլինի նաև հիմա խոսել նրանց հետ եւ այդ զուգահեռ անցկացնել հայկական իրականություն եւ մեր հայրենակիցները, որոնք ապրում են Միացյալ Նահանգներում, նրանց մոտ ինչպիսին է այս մշակույթը, ինչքանով է դա ներարկված նրանց արյան մեջ, ինչպես են նրանք մոտենում առողջ ապրելակերպին, սպորտին, սննդակարգին եւ այլն, կարծում եմ սա հետաքրքիր կլինի նաեւ մեր հետևորդներին տեսնել, թե ինչպիսին է դրսից հայացքը այս առումով։ Հիմա ես ուզում եմ, որպեսզի մեր տեխնիկական թիմը միացնի Միացյալ Նահանգների Մասաչուսեթս նահանգի Բոստոն քաղաքում բնակվող տեխնոլոգիական ուղղվածության մասնավոր բաժնեմասնակցային ոլորտի ավագ մասնագետ Նատալի Կույումջյանին եւ նաեւ միաժամանակ ուզում եմ խնդրեմ, որպեսզի միանանք Միացյալ Նահանգների Նյու Յորք քաղաքում բնակվող գրող Հայաստանի մանուկներ բարեգործական հիմնադրամի քյոաֆի թղթակից Նյու Յորքի դպրոցի ծրագրերի համակարգող եւ անգլերենի ուսուցիչ Սամուել Արմենին։ Ես ուզում եմ նաև հետևորդներին ասել, որ ֆորմատը կլինի ես հարցերս հայերեն եւ անգլերեն կտամ, ինչպես նաև դասանկրթական կենտրոնի փոխնախագահ Ռիմա Սարգսյանը կօգնի մեզ տեխնիկության առումով եւ կփորձենք մեր զրույցը հետաքրքիր կերպով ունենալ։ Hey Samuel, hey Natalie. Hello, բարի երեկո։ Բարի երեկո։ Բարև ձեզ, շնորհակալություն շատ ներսից արտաքին միանալու համար։ Շնորհակալություն ձեզ մոտ։ Շնորհակալություն։ Hope all is great at your end. I know that one of you is at Boston and one of you is at New York. And it's early in the morning, so good morning as well. Barry Lewis. Barry Lewis. Samuel, I know that you're mainly going to speak in Armenian, and Natalie will help us and speak Armenian. So we will speak mostly in English. Absolutely. Rima Sargsyan will help us with the interpretation. From this point, I'll turn on back to Armenian, if you don't mind. Shadla. So. Please, Samuel and then Natalie. Խնդրում եմ ասեք, ինչ է նշանակում լինել առողջ? What does it mean to be? Well, I think altogether it's a very holistic thing. To be active and to be healthy, it's diet, hygiene, exercising, even your thoughts. So dietan, hygiene, varjut, yuneri, yev. How is that okay? That's great. Just let us Rima to continue. Of course. Ես կարծում եմ Սամուելը արդեն մի քանի բառով ամբողջացրեց իր միտքը, բայց ամեն դեպքում նաև հայերեն թարգմանությունը տանք։ Ըստ Սամուելի առողջ լինելը եւ ակտիվ լինելը դա մի ամբողջություն է, այսինքն դա կապ ունի թե հիգիենայի, թե ֆիզիկական մարզումների եւ սննդակարգի եւ ինչու՞ չէ նաեւ այն մտքերի հետ, որ մենք ունենում ենք։ Այս ամենի ամբողջությունն է հենց նշանակում առողջ եւ ակտիվ լինել։ Շնորհակալություն Սամուել, Նատալի, ձեր կարծիքը կասեք։ Կարծեմ, որ ես ամենակարևոր բանը, որ ակտիվ եւ առողջապահ մնալու միտքի առողջապահն է առաջին եւ ամենակարևորը։ Մանավանդ աշակերտներուն համար, որ պիտի մեծնան եւ կորձի մտնան միտքի եւ ֆիզիկական առողջապահություն մնալը ամենակարևոր բանն է եւ ասիկա կրնաս ստեղծել ամեն օրվա սովորությունները, ամեն արդու ելնել եւ քալել, ամեն արդու հեծիգի երթալ, բզիկ բաներ, որ կրնաս ամեն օր ունել, որ առողջապահ մնաս, որ կստեղծեմ միտքի առողջապահություն, որ ինձի համար ամենակարևորն է։ Ինձ հետաքրքիր է, դուք երկուսդ ծնվել եւ մեծացել եք Միացյալ Նահանգներում. Have you both been born in United States or you have been living in Armenia and then emigrated to the United States? Natalie. Ես Բոստոն ծնած մեծած եմ, so ես աստեղի դպրոցերը կացել եմ եւ ես Հայաստան անշուշտ այցելել եմ երկու անգամ եւ հոստերի դպրոցերը մեծել եմ ես Բոստոն ապրել մեծել եմ։ Եվ ես Գյումրեցի եմ,
I moved to America when I was about three years old. So I'm from Gyumri, but I've lived in New York since I was 3. Սամուելը նշում է, որ ինքը Գյումրիից է, ծնունդով, սակայն 3 տարեկանում տեղափոխվել են Ամերիկա եւ 3 տարեկանից ի վեր ապրում են Նյու Յորք քաղաքում։ Ինչու այս հարցը տվեցի ձեզ, որովհետեւ ինձ հետաքրքիր է ինչ տարբերակով դպրոցները կարող են սովորեցնել աշակերտներին առողջ եւ ավելի ակտիվ ապրելակերպի, քանի որ դուք Միացյալ Նահանգներում եք գնացել դպրոցներ. What are some ways school can teach living a healthy and active lifestyle? And my question was, have you been born in United States? Understand, while going through United States education system, how it was involved in the education process. Natalie, do you want to speak about your experiences at your school? Sure. So, yes, սադիսպես, որ Բոստոն ապրած մեծած եմ, եւ իմ երկրորդական համալսարանս high school, որ քացի, կպայքարեր եւ կբահանջեր, որ ամեն աշակերտ տարեկան 2 հատ սպորտի մասնակցի, որպեսի ավարտե։ Ուրեմն իմ դպրոցս հավասար կբռներ սպորտը եւ դասարանի academia. So, երկու հատին կարևորություն դրել է։ So, ես բզդիկուց տարեկանից ամեն տարի 13-14 տարեկանին սկսա 2 հատ սպորտ անել ամեն տարի։ Եվ ես անանք մեծա, որ բակալորիա քացի եւ bachelor degrees ավարտեցի, college-ի մեջ մենք սպորտ կխաղայինք ամեն տարի։ So, ես վարժվել եմ, որ 6 ժամ դասարան գերտայի եւ ատկեվերջ 2 ժամ practice-ի գերտայի։ Բզդիկ տարեկան մեր դպրոցի կարևորություն դված է, որ աշակերտը վարժվի 8-9 ժամ աշխատի մարմնական եւ մտքական եւ ատկեվերջ կսորվեցնի ասիգա որ դպրոց եւ սպորտ խաղալեն վերջ շատ կարճ ժամանակ կմնա քիշերվա մեջ որ դասերը ծորվիս եւ պատրաստվիս քնության բայց in finance we say return on investment so ավելի կարճ ժամանակվա մեջ ավելի լավ կսորվեի որտեւ սպորտեն ու քայդուն եւ այն ադեն կսորվեի So մեր դպրոցի ծևը հոս կշեշտե եւ շատ կարեւորություն կտա որ ամեն մեկ աշակերտ սպորտի մասնակցի եւ ավելի առողջաբահ լա բզդիկ տարիքեն Շնորհակալություն Նատալի So I definitely agree with Baron Giloyan that sports help children with challenges. We see this kind of all the time where there's different obstacles and once students have familiarized themselves with this sort of challenge and that it's okay to fail a few times before succeeding, that's something that they can extend to any sort of portion of their life, just to add to what Natalie said. Ավելացնելով Նատալիի նշածին եւ նաեւ իմ համաձայնությունը հայտնելով պարոն Գիլոյանի ասացի հետ ես Եվս համաձայն եմ, որ աշակերտները սպորտի միջոցով նաև առնչվում են որոշակի մարտահրավերների հետ եւ տեսնելով այդ խոչընդոտները, իրենց կյանքում ունենալով այդ խոչընդոտները, նաև ձախողվելով ինչեւ վերջնական հաջողության հասնելը, երեխաները սովորում են մի հմտություն, որը հետագայում կարող են կիրառել նաև իրենց կյանքի ցանկացած ասպեկտում։ Շնորհակալություն։ Ինձ նաև շատ հետաքրքիր է Ինչ ազդեցություն է ունեցել առողջ ապրելակերպը, սպորտը, ձեր անձնական կյանքում եւ ձեզ շրջապատող մարդկանց կյանքում, կուզեի մի փոքր մեր հետևորդների հետ կիսվեք նաեւ ձեր անձնական հատվածով. So how has healthy and wellness impacted your own life and perhaps some of the people around you? I'd like you to also share some of your own experience in your particular lives. Natalie, we'll start with you. Ladies goes first. Thank you. Ինձի համար շատ կարևոր է։ Սատիսպես որ ես ասանք մեծած եմ, ես ուրիշ ծև չեմ գիտեր, so ամենակարևոր բանը որ առողջաբահ մնալը եւ ապրելակերպ ունենաս իմ կյանքիս մեջ, որ ստրեսի ինձի համար ասի լուծում է, ինձի համար մարզանքը եւ թեղը նույն բանն են։ Երբ որ ես արդու կորձի առաջ կերտամ, ես մարզանք կնեմ, որովհետև գիտեմ, որ իմ ջուրիս մեջ եւ ֆինանսի մեջ եւ
most կորձերու մեջ 8-9 ժամվա օր ունին աս աշակերտները, որ պիտի մեծնան եւ աշխատանքի մտնան։ Ինձի համար մարզանքը թրագան եւ հաճողամիտ մտածելակերպ կստեղծե։ Ես կրնամ նպատակ մտնել այդ օրը եւ ասել, որ այո, ես ասի կրնամ մնել, որովհետեւ արդեն օրս ես հաճողեցա եւ ես մարզանք կրի եւ ես արդու արտնցա եւ արդեն հաճողեցա եւ նպատակ դրի եւ ըրի։ Եվ աշակերտները բզդիկ տարիքեն ասանք վարժվինն է, երբ որ օրեն առաջ սկսել է մարզանք անես եւ հաճողիս, դպրոցի երթասն է գսկաս ավելի զորավոր ոչ թե միան մարմնական, այլ միտքի զորավորություն, որ առաջ որսի, որ աշակերտներու միտքերը գզորանան, երբ որ սպորտի եւ ակտիվ որոշումները ունեն ամեն օր։ Եվ ինձի համար ֆինանսի ջուղը որ մտեր եմ, 12-ին 14 ժամ աշխատենք մենք եւ պետք է ժամանակ շինեմ, որ Կարճ ժամանակ գեշ շամ քալել ըլլա 45 վայրկյան ըլլա 10 վայրկյան քալել ըլլա բայց դուրս ելնել եւ մարմինը շարժելը շատ կարեւոր է որովհետեւ ամեն օր նստելը եւ միտքի հոգնությունը որ կլա պետք է ցեվովը անիկա balance անես եւ պետք է կարեւորությունն աս մարմինի եւ միտքի առողջամիտ որլաս Շատ շնորհակալություն Նատալի Samuel will turn to you. I'd like to give you a feedback from one of our followers, Diana Martirosyan. She's most probably from Gyumri. She's saying that Gyumri is greeting you all, and in particular, Samuel. Thank you. Thank you. Շնորհակալություն. Մենք փոխանցեցինք Diana Martirosյանի ողջույնները բոլորին եւ առանձնահատուկ Սամուելին Gyumriից. So Samuel, what kind of impact on your own life? Yeah, well, I guess as we were saying before, being healthy has a wide range of benefits, and for me, the benefit has been learning really about one sort of physical thing has changed my life pretty dramatically recently. Ինչպես արդեն նշեցինք, առողջ ապրելակերպը եւ առողջ կենսակերպը շատ լայն հասկացություն է եւ շատ լայն սպեկտր է իրենից ներկայացնում, առավելությունների եւ օգուտների, որ կարող ենք ստանալ, եւ հենց ֆիզիկական մի վարժության կամ ֆիզիկական մի կենսակերպի մասին սովորելն է, որ իմ կյանքում շատ մեծ եւ դրամատիկ ազդեցություն է ունեցել. So in New York, the quarantine, the lockdown for the coronavirus began in March. And one night, directly after the lockdown was announced, I was reading in my apartment here, and I started to suddenly get dizzy. Նյու Յորքում կարանտինային ռեժիմը մտցվեց մարտ ամսին, եւ այդ ժամանակ ես իմ բնակարանում էի այդ օրերին. Եվ մի այդպիսի օր արդեն կարանտինային ռեժիմի ընթացքում ես տանը գիրք էի ընթերցում եւ հանկարծակի սկսեցի ինձ վատ զգալ. And it wasn't because of the book. I started to feel sick. I started to feel this my heartbeat accelerate, and I started to suddenly get very nervous. Եվ իմ վատ զգալը կապված չէր գրքի հետ, ես ուղղակի հանկարծակի սկսեցի ինձ վատ զգալ, իմ սրտի զարկերը արագացան, սկսեցի լարվել, անհանգստանալ եւ շատ ուժեղ գլխապտույտ ունենալ. And that night I had a panic attack. It was my first panic attack, an anxiety attack, a stress attack. And that continued. I kept having stomach aches and this anxiety for about 3-4 months continuously. Եվ դա կարելի է ասել իմ առաջին խոճապային կամ սթրեսային նոպան էր, որը ցավոք սրտի շարունակվեց մի քանի ամիս եւ ես անընդհատ գլխապտույտներ եւ սրտխառնոց էի ունենում եւ նաեւ ուժեղ ստամոքսի ցավ էր. So I obviously tried all these different things. I live a pretty active lifestyle. But at a suggestion of a friend, I started doing intermittent fasting, intervalayin somapauchun, and that's when I started to see some changes.
Ես իհարկե սկսեցի շատ տարբեր բաներ փորձել եւ շատ ընկերների խորհուրդներով տարբեր սննդակարգային փոփոխություններ եւս արեցի, բայց հենց այդ ժամանակ էր, որ ընկերներից ինձ խորհուրդ տվեցին սկսել զբաղվել ինտերվալային ծոմապահությամբ կամ պահքով եւ հենց դրա շնորհիվ է, որ ես արդեն սկսեցի դրական փոփոխություններ նկատել իմ կյանքում. It was becoming urgent to start something like this. There was many nights where I wouldn't sleep until 4 a.m. because my mind was racing and I would feel so sick. So it became urgent. Արդեն հրատապ էր դարձել այս հարցի լուծումը տալը, որովհետև ես գիշերները չէի կարողանում քնել, անընդհատ մտքերի եւ անհանգստության մեջ էի գիշերները եւ դրա համար պետք էր հրատապ լուծել այս հարցը, որպեսզի իմ կյանքի որակը եւս փոխվի. And I was nervous to try this fasting. I knew my panic attacks were always at night. So I told myself I was going to skip dinner. I was going to do what they call the 16-hour, 8-hour fast. So basically, you're allowed to eat for 8 hours from, let's say, 8 o'clock to 4 o'clock, and then you don't eat after 4 o'clock. Ես իհարկե շատ անհանգստանում էի, իմ ստրեսային նոպաները հիմնականում գիշերն էին եւ անհրաժեշտ էր այս պարագայում ես սկսեցի կիրառել 16 ժամյա եւ 8 ժամյա սննդակարգը, եթե կարող ենք այդպես անվանել, օրինակ ուտում էի ժամը 8-ին եւ ապա ժամը 4-ին եւ արանքում մնում էր 8 ժամ սկզբում եւ նաեւ 16 ժամ հետո. And I was honestly, when I started fasting, I was nervous, and a lot of my nervousness was from ignorance. It was from a lack of knowledge of certain things. Yes, I love eating. It's like one of my hobbies is eating. And maybe it's because, no matter how many plates you eat, you can't say no to your meds mama when she puts a 15th plate in front of you. So that's one of the reasons why I was nervous about trying it. Ես շատ լարված էի սկսելուց առաջ եւ դա շատ տարբեր պատճառներ ունի, բայց պատճառներից մեկը հիմնականում չիրազեկված լինելը եւ անտեղյակությունն է, բայց ես Գյումրիից եմ, ասում է Սամուելը, եւ ես շատ եմ սիրում ուտելը եւ հատկապես երբ գնում եմ մեծ մայրիկի կամ տատիկի տուն, ես չեմ կարող հրաժարվել, կարող է հրաժարվել, անգամ եթե դուրս ես ու արդեն տասնյակ ամաններ ես կերել, 15-րդ ամանը քո առջև գնում են եւ չես կարող հրաժարվել. Ներդաշնակ, Սուրեն եւ Ռիմաջան, it just started raining very hard here. I want to know, is it loud there or can you still hear me? No, okay. We can perfectly hear you. Just want to make sure. So the other thing I was scared of is losing muscle. I know it sounds very like manly and like macho, but I work out every single day and I run maybe 2-3 times a week. And I was scared that I was going to start becoming not just less like physically fit from an aesthetic standpoint, but I thought I was going to start getting very weak from an energy standpoint, from a strength standpoint. And that actually scared me a lot. Ես նաև անհանգստանում էի մեկ այլ պատճառով, ես շատ ակտիվ կենսակերպ էի վարում, շաբաթը 2-ից 3 անգամ վազում էի, առավոտյան շուտ էի արթնանում եւ հետեւում էի ֆիզիկական կազմվածքին, եւ ես ոչ այնքան անհանգստանում էի, որ կկորցնեմ իմ մկանները հենց այդ ֆիզիկական, այսինքն տեսքի տեսանկյունից, այլ ավելի շատ որ կկորցնեմ իմ էներգիան եւ ուղղակի կթուլանամ այս սննդակարգից. And that fear reminded me back in 2011, I started practicing veganism, and I remember it was for 2 years. I remember thinking, oh, I'm going to be so weak, and that's when I met, or that's around the time I learned about Patrick Baboumian, the strongman, the German strongman, one of the strongest men in the world. And I learned that Venus Williams is also vegan. I started to think to myself, maybe being strong, it's not necessarily about eating meat or anything like that. Maybe what I was taught was wrong. Maybe I need to learn more about this. Եվ այդ ժամանակ էր, որ ես նաև սկսեցի ուսումնասիրել եւ այդ ժամանակ էր, որ ես նաև վերհիշեցի, որ 2011 թվականին, երբ սկսեցի
վեգանությամբ ապրել, վեգան կենսակերպ վարել, բուսակերությամբ զբաղվել։ Ես էլ ունեի նույն վախերը, բայց դրանք հաղթահարվեցին ժամանակի ընթացքում։ Ես նաև պարզեցի այն ժամանակ, որ աշխարհի ամենաուժեղ մարդկանցից մեկը Պատրիկ Բաբումյանը եւս բուսակեր է կամ թենիսի չեմպիոն Վինուս Վիլյամսը եւս բուսակեր է։ Եվ ես ուղղակի սկսեցի այլ կարծիքներ ունենալ այս ամենի մասին։ Ես հասկացա, որ այնպես չէ, որ պետք է միշտ ուտես, որպեսզի ուժեղ լինես, այլ կարող ես նաև այլ կենսակերպով հասնել այդ էներգետիկ դաշտին։ So I started doing the same with intermittent fasting. I started to research. Learning one thing, intermittent fasting, led me to learn a lot about how the body interacts with food. And I also learned about different celebrities again, and athletes who do intermittent fasting, like Gary V, who clearly has a lot of energy. He's an entrepreneur. Hugh Jackman, who plays Wolverine, he's strong enough to be a superhero. Halle Berry and Jennifer Lopez, both athletes, both very athletic, both celebrities. Terry Crews, who's a football player and an athlete and a celebrity, and just all of these people were doing intermittent fasting. Եվ այդ ժամանակ սկսեցի ավելի ակտիվ ուսումնասիրել ինտերվալային պահքը եւ ծանոթացա շատ այլ հայտնի մարդկանց հետ, ովքեր հենց այդ կենսակերպով են ապրում, նույն Հյու Ջեքմանը, Ջենիֆեր Լոպեսը, Թերի Քրուզը ֆուտբոլիստ, շատ աթլետներ, շատ այլ հայտնի մարդիկ, ովքեր տարբեր ոլորտներում են իրենց գործունեությունը ծավալում, եւ այդ ուսումնասիրությունների արդյունքում է, որ ես նաեւ պարզեցի, թե ինչպես է ընդհանրապես մեր օրգանիզմը աշխատում, ինչպես ենք մենք սնունդ ընդունում, ինչպես է մեր մարսողությունը աշխատում եւ այլ կարևոր տեղեկատվություն։ So, and I mean, it's been maybe 4 months now, about 4 months since I've started doing intermittent fasting. The first biggest change is that in the 4 months I've lost about 30 pounds, and I haven't lost any strength, or I don't think so. I can still lift the same things. Արդեն 4 ամիս է ինչ այս կենսակերպն, այս սննդակարգն եմ վարում, ինտերվալային պահք եմ վարում եւ առաջին փոփոխություններից որ կնշեմ, ես շուրջ 30 ֆունտ, այսինքն մոտ 11 կիլոգրամ նիհարել եմ այս 4 ամիսների ընթացքում եւ իմ էներգիան նույն բարձր մակարդակի վրա է շարունակում մնալ, որն է ես այդպես եմ կարծում եւ կարող եմ բարձրացնել նույն ծանր իրերը, ինչ նախկինում։ Much more importantly, because I wasn't doing it to lose weight. Most importantly, I'm still trying to find where the fat was that I lost. But the most important thing that's changed is I no longer have this constant anxiety. I no longer have this constant stomach pain. And when you research these things, you learn about inflammation and how when you continuously eat, you're inflaming your body. Ես դեռ շարունակում եմ իհարկե շատ տեղեկատվություններ կարդալ եւ ծանոթանալ տեղեկատվություն ստանալ այս ամենի մասին, ես շարունակ սովորում եմ, բայց ամենակարևոր փոփոխությունը, որ ես նաեւ ստացա, դա այն է, որ ազատվեցի նաեւ պարբերական անհանգստություններից եւ նյարդայնությունից։ Եվ այս սննդակարգի միջոցով ավելի առողջ եմ նաեւ ինձ զգում եւ ավելի լավ եմ ինձ զգում։ Եվ նաև իմացա թե ինչպես կարող է մեր անընդհատ ուտելը կամ ոչ ռեժիմով ուտելը ազդել նաև մեր մարմնի առողջությանը։ So for me that idea it very much connects to what education is supposed to do. Education isn't just supposed to teach you to copy mathematics or to copy words and things like that. You're supposed to learn something and explore with it. And learning about intermittent fasting has improved my life in manifold ways, and in the way that I really needed desperately. And that to me is what education is about. It's about giving someone the knowledge to have options. When you don't know proper diet and stuff, you don't really have many options. You do what you think was the only way. But as you learn that you have options, and some options might be right for some people and might be right for other people. But the education is about that
ability to inspire people to understand that they have options that are right for them. Եվ հենց այս օրինակով ես ուզում եմ ցույց տալ, թե ինչպես եմ կարծում առողջ ապրելակերպը եւ կրթությունը իրար հետ կապված են, որովհետեւ կրթությունը հենց դրա մասին է, օգնել երեխային, օգնել մարդուն սովորել եւ բացահայտել գիտելիքը, որ ուղղված կլինի մեր հենց կյանքի բարելավմանը եւ ավելի լավը դարձնելու։ Հենց իմ պարագայում իմ սովորելու եւ այս նոր բացահայտումների շնորհիվ է, որ ես ունեցա այն փոփոխությունը, որի կարիք այդքան ունեի։ Եվ կրթությունը հենց դրա մասին է, որ պետք է երեխային սովորեցնել, որ դու ունես ընտրություն։ Եվ ընտրությունները շատ բազմազան են, տարբերակները շատ բազմազան են, ոմանք կարող են ճիշտ լինել քո համար, ոմանք ուրիշների համար, բայց մենք պետք է իմանանք, որ ունենք այդ ընտրությունը, որովհետև հակառակ պարագայում մենք ուղղակի ոչ մի դրական փոփոխություն չենք բերի մեր կյանքում։ And just to put a cap on the story, it goes back to what Baron Giloyan was saying about how sports help children with challenges and obstacles. That's the same thing. It invites you to gain confidence in moving in different directions. And I think sports education, health education, physical education do that in a way that is extremely important and isn't just about the physicality, but about the psychology of an individual and how confident they can be. Եվ որպեսզի ամփոփեմ, կուզեի եւս մեկ անգամ նշել պարոն Գիլոյանի նշածը մարտահրավերների եւ խոչընդոտների մասին, հենց այստեղ է, որ առողջ ապրելակերպը, առողջ ֆիզիկական կյանք վարելը պետք է մեզ տալիս է նաեւ հոգեբանական այն վստահությունը, որը պետք է կյանքում առաջ գնալու համար, որովհետեւ ոգեշնչում է մեզ նաեւ ճիշտ ընտրությունը կատարել եւ հենց սպորտային կրթությունը, ֆիզիկական կրթությունը, առողջապահական կրթությունը հենց դրան են ուղղված, ոչ միայն մեր ֆիզիկական նորմերը բարելավելուն, այլև մեզ այդ վստահությունը տալուն եւ մեր հոգեբանորեն մեզ ավելի առողջ դարձնելուն։ Սամուել, եթե մենք ձեզ Նատալիին, Ջենիֆեր Լոպեզին եւ մնացած ձեր կողմից նշված հայտնի մարդկանց հրավիրեինք Հայաստան մի քանի ամիս ապրելու մեր մեծ մամերից, դուք գիտեք, որ Հայաստանում մարդիկ ապրում են ընտանիքներով շատ հաճախ, ապա անհնարին կլիներ հրաժարվել դոլմայից, խորովածից, մնացած այլ համով ծննդակարգից եւ դուք եւ Ջեյլոն եւ մնացածը արագ կկորցնեին իրանց երկար տարիներ այդ հետևած եւ մշակած մարմնի արտաքին տեսքը իհարկե հումորի հատվածը։ Natalie, what do Armenians' long-term health system look like, and why should we invest in the programs that fosters healthy lifestyle, and how we should do that? Ինչպես պետք է լինի Հայաստանի առողջապահական համակարգը երկարաժամկետ կտրվածքով, հա? Ինչու է պետք ներդրում կատարել առողջ ապրելակերպը խթանելու ծրագրերով եւ ինչպես սա անել ընդհանրապես։ Sure. So ամենակարևորը որ պետք է հիմա մտածենք, որ հիմակվա Հայաստանը պետք չէ հիմա միան մտածենք։ Պետք է մտածենք Հայաստանը ինչ պիտի լա 10 տարի են, 20 տարի են, 30 տարի են, երբ որ աշակերտները ավարտեն եւ աշխատելու սկսին. One quick thing I'm going to say in English, there's a direct correlation between Fortune 500 CEOs, entrepreneurs, and their success, and it's due to fitness and an active and healthy lifestyle. So շատ կարևոր է որ հիմա կնի աշակերտներով որ սորվեցնենք այս կարևորությունները, որ մարզանք անեն, որ արտուները արտնան եւ ինչպես որ ագրաներ կվրցինես եւ ցերքեր կլվաս, քալելու երթաս կամ վազելու երթաս, այս բզիկ բաները որ ամեն օր անես, ինչպես որ Սամը բացադրեց, միտքի եւ հոգեկան առողջապահությունը ավելի երկար կմնա։ Եվ երբ որ աշակերտները մեծնան եւ կորցի մտնան, Հայաստանի մտայնությունը եւ տնտեսությունը պիտի տեսնանք ավելի պիտի զորանա. You know, we want these kids to grow up to be the future CEOs, entrepreneurs of Armenia, and ամենակարևոր ցևը որ անիկա պիտի անենք, որ հիմակվեն մարզականն, հիմակվեն առողջապահական միտքով եւ մարմինով։ Երկրորդ ամենակարևոր բանը որ ասիկա պետք է մտածենք, որ Հայաստանի healthcare system,
Եվ հիմա կվա Հայաստանի դպրոցներում մեջ, եթե սորվեցնենք, որ առողջապահ լան աշակերտները, աս աշակերտները պիտի մեծնան ասված չներ, բայց հիվանդություններեն հերու։ Եվ երբ որ հիվանդությունները հերու մնաս, ավելի գրնաս ավելի երկար աշխատի, կյանքդ կերկարանա, ավելի առողջ կերկարանաս։ I did some research, and one interesting statistic I found that in Armenia's infrastructure is that long-term healthcare costs and out-of-pocket expenditures are the largest source of health financing in Armenia at around 60%. Ասկե նշանակե, որ ամեն մարդ իր քլբանեն գուտագոր իր հիվանդության համար եւ ասիկա Հայաստանի համար ասի շատ կարևոր բան է, որտեղ պետք է մտածենք, որ 10 տարին Հայաստանը ինչի տրամ պիտի ծախսի եւ ինքը հիմա կվեր է դպրոցներուն տրամ ծախսեն է, ուրեմն ասպզիկները մեծնանն է եւ աշխատանքի մտնանն է եւ ավելի առողջ լանն է, Հայաստանը գրնա ուղագեր տրամը իրեն էկոնոմիեն եւ որ Հայաստանը զորանա եւ իրենց աշակերտները զորավոր միտքով եւ մարմինով լանն է, ասել է թե որ Հայաստանը զորավոր գլա։ Ինչպես ասիկա գրնանք անել, սկիզբը գրնանք small capital expenditures որ կսենք, որ large investments. So ամենաբզիկ թյուրին սև է ինձի համար, որ ես գրնամ թեզի պատմել, որ ես 16 տարեկանին առաջին անգամին, որ արշավի կացի Հայաստանի մեջ էր եւ Դիլիջանի քաղաքի մեջ եւ ես 16 տարեկանին սիրահարվերեմ արշավի երթալու։ Հիմա կրնանք մեր դպրոցներում մեջ տեսնալ, որ maybe ամիսը անգամը there's a program called Hike Armenia, but it's a free mobile app. Եվ կրնանք դպրոցներում մեջ ասիկա ամիսը անգամը աշակերտները խոհով արշավի դանիլ եւ կրնան միասին քաչալերել իրալ եւ կրնան ավելի առողջապահ լալ եւ ինձի պես գիտեմ որ 16 տարեկան աղջիկ որ Հայաստան չեկացած արշավի չեկացած եւ ես սիրահարվեցա ասոր հետ կրնամ ասել without a doubt առանց any շատ զորավոր ուրախությամբ որ իրենք ասաշակերտներն պիտի սիրեն ասիկա եւ պիտի ուզեն որ ասփաները անել եւ ասիկա ծախսը մասնավոր չէ so կրնան որ աստվածները ամիսը անգամ կամ եթե աշակերտները ուզեն ավելի արշավի երթալ կամ թասարանները արդու սկսել են առաջ 15 վայրկյան քայլելու երթալ կամ քաչալեր են որ օթերը աղորը լան է թասերում ինչև աշակերտները դուրս ելան քայլելու կամ բազելու եթե գրնանք առաջալգեր անշուշտ թիմային սպորտեր անիկա ամենա ավոր բանն է լա soccer, football, hockey, track and field գիտես թիմային սպորտը շատ լավ է բայց սկիզբը եթե պիտնայինք որ ամենակից ծախսով ինչ ամենազորավոր մտայնությունը պիտի բերեմ աշակերտներուն ես կկարծեմ որ արշավը եւ ամեն օրվա քայլելը վազերը հեծի քշելը ամենաթյուրին ծևերն են So ես կկարծեմ որ շատ կարևոր է որ սկիզբեն ասփաները մտածենք որպեսզի Հայաստանը 10-15 տարին economy-ն զորացնենք եւ healthcare infrastructure զորացնենք Կներեք անգլերենս եւ հայերենս քիչ խառնեցի No, thank you very much, Natalie. And Samuel, please also share, if you don't mind, with your perspective about why should we invest in the programs that foster a healthy lifestyle and then how we should do this. Ինչպես մենք կարող ենք ներդնել առողջության մեջ, ինչպես պետք է սա խթանենք եւ ինչպես կարող ենք ընդհանրապես մեր հայ երեխաներին ավելի լավ բացատրել, որ սա ներդրում է իրենց վաղվա ապագայի մեջ. Well, first, Natalie makes a great point about looking at it holistically and nationally, how it would improve Armenia. And I want to go from the other end and say, large-scale education for a physical and physically healthy and active lifestyle, because of the way in which physical activity impacts us in so many different ways, our body, our thoughts, our energy, our lives, everything. You can hear the thunder, Che? It's like right above me right now. Yeah. Good. Energian, Kiank, Ameninch.
there's even more to think about it when you zoom into each of these. So you think about something like stress. Natalie was mentioning that the Fortune 500, a lot of the Fortune 500 CEOs and a lot of the people at that sort of those top levels, they live active and healthy lifestyles. Ես շատ ուրախ եմ, որ Նատալին խոսեց այս ամենի մասին, որպես ամբողջական պատկեր, ներկայացնելով, թե ինչպես կարող է առողջ ապրելակերպի զարգացումը, ֆիզիկական ակտիվության զարգացումը նպաստել հենց պետության զարգացմանը, Հայաստանի զարգացմանը։ Ես կուզեմ մեկ ուրիշ տեսանկյունից խոսել այս մասին, ինչպես խոսեցինք, ֆիզիկական ակտիվությունը, առողջ ապրելակերպը եւ կենսակերպը շատ մեծ ազդեցություն են ունենում մեր կյանքի տարբեր ասպեկտների վրա, թե մարմնի, թե մտքերի եւ թե կյանքում եղած մնացած ամեն ինչի հետ կապված։ Եվ Նատալին խոսեց նաեւ թե ինչ ապրելակերպ են վարում աշխարհի ամենահարուստ մարդիկ, ամենահարուստ 500 մարդիկ, եկեք ասենք, նրանք բոլորն էլ վարում են ակտիվ եւ առողջ ապրելակերպ։ You can't, so that's a very naturally, maybe not stressful, but you are under a lot of pressure in those positions. And it makes me think of something my students always ask me. They say, Mr. Armեն, why are you never angry? Why are you never stressed out? All the other teachers, they yell, they scream, they seem to get very irritable. Why are you never angry? Եվ խոսելով այս հարուստ մարդկանց մասին, իհարկե նրանց կյանքում մեծ տեղ է զբաղեցնում սթրեսը, որովհետև այն ամենը, ինչ նրանք անում են, գալիս է հենց շատ մեծ քանակի սթրեսի հետ։ Եվ իմ աշակերտներն էլ ինձ նույն հարցն են տալիս, Կեր Արմեն, ինչու դուք երբեք չեք բարկանում, մյուս ուսուցիչները միշտ նյարդային են, բղավում են մեր վրա, բայց դուք ոչ։ And of course, stress appears in different ways. But I told them the truth. I said, I'm angry and sad often the same way that you're angry and sad. The difference is when I'm angry at the gym, and when I'm sad, I write. So I release it through these ways. Եվ իհարկե մենք բոլորս էլ գիտենք, որ սթրեսը տարբեր ձևերով է հայտնվում մեր կյանքում, բայց ինչ պատասխան եմ ես տալիս իմ աշակերտներին, ես ասում եմ, որ այո, ես նույնպես բարկանում եմ եւ նույնպես տխրում եմ ինչպես եւ դուք, սակայն ես երբ բարկանում եմ, ես գնում եմ մարզվելու, իսկ երբ տխրում եմ, ես գրում եմ, որպեսզի այդ բացասական էներգիան դուրս հանեմ իմ միջից։ And it all boils down to the fact that a stressed person is not a healthy person. In so many different ways, stress impacts the body, your digestive system, your reproductive system. So many parts of your body become inflamed and they get worsened if they're not dealt with. And we know that physical activity and knowledge of physical activity and being healthy will decrease that stress. Եվ իհարկե կարող եմ պնդել, որ սթրեսային կամ նյարդային մարդը անշուշտ անառողջ, ոչ առողջ մարդ է։ Սթրեսը շատ տարբեր ձևերով է ազդում հենց մեր մարմնի վրա, մեր օրգանիզմի վրա, թե մարսողության համակարգի եւ թե մնացած կարևոր համակարգերի եւ ֆունկցիաների վրա, եւ ֆիզիկական ակտիվության միջոցով մենք կարող ենք հաղթահարել այդ մարտահրավերները, ավելի առողջ դարձնել մեզ ֆիզիկապես եւ հոգեպես։ So just for a moment, I ask to forget about the anatomical and we'll say just the anatomical and the physiological effects, the benefits of physical education. For one moment, just forget about that part. Մի պահ ուղղակի մոռանանք բուն անատոմիական եւ ֆիզիոլոգիական օգուտների մասին, որ ֆիզիկական ակտիվությունը բերում է մեզ։ Consider just the psychological effects. Consider for one person the psychological effects. When let's say it's a mother. Think about how much better of a person, of a mother, of a human she is
when she's not continuously stressed. Life obviously has natural stressors, but a way to be less stressed. Think about what that does for her. Վերցնենք այս պահին դիտարկենք հոգեբանական ազդեցությունը, ինչ ազդեցություն կարող է ունենալ ֆիզիկական ակտիվությունը մեր հոգեբանության վրա։ Վերցնենք մի անհատի կնոջ կերպար, ով նաև երեխաների մայր է, ինչքան ավելի լավ մարդ ու ինչքան ավելի լավ մայր նա կարող է լինել եւ երբ անընդհատ սթրեսի մեջ չէ, անընդհատ նյարդայնացած կամ անհանգստացած չէ։ Իհարկե կան նաև բնական սթրես ծնող հանգամանքներ, սակայն մնացած արհեստական սթրեսածին հանգամանքները հաղթահարելով ինչքան ավելի լավը կդառնա թե իր կյանքը եւ թե իր ընտանիքի կյանքը։ When we're physically active and we know about health and active lifestyles, everyone from a restaurant owner to a police officer to someone who owns a media company, we will interact with each other in a better and healthier way. Stress ruined everything. Ֆիզիկական ակտիվությունը եւ ֆիզիկական ակտիվության մասին գիտելիքը եւ իրազեկվածությունը շատ կարող են օգնել ցանկացած անձի, լինի նա ռեստորանի սեփականատեր, մեդիա ընկերության սեփականատեր, թե ուղղակի սովորական ոստիկան կամ այլ զբաղմունք ունեցող քաղաքացի եւ մարդ, ֆիզիկական ակտիվությունը եւ առողջ ապրելակերպը կարող է մեր կյանքից դուրս հանել որոշակիորեն սթրեսը եւ ավելի բարելավել նաեւ մարդկանց միջև փոխհարաբերությունները։ It's basically you can look at one person and examine the effects, the psychological effects they have just for being more healthy, being more active, which requires education, of course, and look at all those things and then examine it, extrapolate it, magnify it to a city, magnify it to a province, magnify it to an entire country, and you'll see things like everything from domestic abuse to drug abuse to all of these things will naturally dip as the level of stress dips, as the knowledge of physical education increases. Մի անձի օրինակով կարելի է ուսումնասիրել, թե ինչ ազդեցություն է ունենում սթրեսը եւ ինչպես կարող է առողջ ապրելակերպը դուրս բերել սթրեսը եւ ավելի լավը դարձնել այդ անձի կյանքը։ Եվ եթե մենք բազմապատկենք այս անձի օրինակը մի քաղաքի մասշտաբով, մարզի մասշտաբով կամ երկրի մասշտաբով, մենք կտեսնենք, թե ինչպես են հասարակությունում առկա շատ բացասական երևույթներ, ինչպես օրինակ ընտանեկան բռնությունը եւս նվազում։ Եվ իհարկե պետք է եւս մեկ անգամ նշենք, որ ֆիզիկական ակտիվությունը դա նաեւ ֆիզիկական ակտիվության եւ առողջ ապրելակերպի մասին կրթությունը եւ իրազեկվածությունն է։ And just again, one more time, what Natalie's point, her economic point, is extremely important. But the point that I'm making is more the things, the benefits that you won't see in international news. You might not see it directly in GDPs immediately, but you'll see it in between the news. You'll see it in the small stories of a child suddenly, doing a particular drug or a case of domestic abuse. If you can lower the stress by any means necessary, you begin to improve, I believe, the fabric of a country, the things that are behind the country but hold the country up. Նատալին շատ կարևոր տնտեսական տեսանկյունից հարցին անդրադարձավ։ Սակայն ես խոսում եմ այն օգուտների մասին, որոնք մենք չենք տեսնի միջազգային մեդիա հարթակներում, միջազգային նորություններում եւ գլխագրերում։ Մենք այս ազդեցությունը չենք տեսնի նաեւ հնայի մակարդակում, բայց կտեսնենք փոքր պատմությունների միջոցով, թե ինչպես կարող է մի երեխայի կյանքը ավելի լավը դառնալ եւ մի ընտանիքի կյանքը ավելի լավը դառնալ։ Եվ սա կարող է ամբողջությամբ փոխել նաեւ այն մշակույթը եւ այն կառույցը, որի վրա հիմնված է մեր կրթությունը եւ մեր հասարակությունը։ Absolutely. Samuel, thank you very much. Also, before I'll go with my last question, մինչև ես իմ վերջին հարցը տամ, կուզեի նայել նաև Սամուելի ասածով, նաև
այս խոսքը փոխանցել մեր Facebook-յան Հայաստանում ապրող Facebook-յան հասարակությանը, այսօր Facebook-ում հատկապես ահավոր շատ է ստրեսը, բացասական բովանդակությունը, ահավոր շատ է նեգատիվությունը եւ այս ամենը անդադ փոխանցում ենք մեկս մյուսին եւ ստեղծում միջավայր, մշակույթ էսպիսի։ Տեսեք Սամուելը լավ խորհուրդ է տալիս, կարելի է սա նաեւ կիրառել, երբ ջղայնացած եք, ոչ թե ձեր ջղայնությունը Facebook-ում գրեք, այլ գնացեք սպորտով զբաղվեք։ Դրանով դուք եւ ձեզ կօգնեք եւ մեզ կօգնեք հեռու մնալու ստրեսից եւ դժգոհություններից, քննադատություններից եւ բացական էներգետիկայի ձևավորություններից։ Սա ուղղակի միջանք. just a small thought, Samuel, about what you said, that it will be much easier when you're angry or frustrated not to go ahead and write all you have at that point as an emotion on the book, spreading it to the entire society, but besides, better go and do some sport activity to release that stress. Yes, or any exercise. Or any exercise. Absolutely. Եվ վերջին հարցը, որը ուզում եմ տամ եւ չէի կարող չտալ, ուզում եմ նաեւ մեր հետևորդներին ասեմ, որ Սամուելը իմ կողմից շատ հարգված նաեւ մի ընտանիքի անդամ է, մի բավակ է մի մարդու, Կարևոր Արմենի, մասին սիրելի հետևորդներ, նույնիսկ եթե չեք լսել նրա անազգանունը, դուք լսել եք քոավ հիմնադրամի մասին, մանուկների հիմնադրամի մասին, որը արդեն երկար տարիներ աջակցում է Հայաստանի կրթական ոլորտին եւ նաեւ վերջերս մի մեծ կենտրոն ստեղծվեց Smart Lorry կենտրոնը, մասին ուղղակի բառերը չեն հերիքում, որպիսի արտահայտենք, թե ինչպիսի կենտրոն է եւ ինչպիսի օգուտ է բերում այս կենտրոնը մարզին։ Սամուել, ինչպես ես գիտեմ, նաեւ քոավ հիմնադրամը իրականացնում է դպրոցներում առողջ ապրելակերպի խրախուսման ծրագիր. So I know that Co-op Foundation has a program in the Armenian school trying to bring healthy lifestyle to the schools of Armenia. Could you please a little bit talk about this and why outcomes? Yeah, the audio cut out at the end of your question, but I assume you want me to talk about co-op and the health across the villages, Che? John, can you hear me? Can you hear me? Just 1 second. I got the battery down, so. Okay. Not yours. Rima, John, Natalie, can you guys hear me? I am the speaker. Okay, cool. So I assume the question is about co-op and health. So I guess for those who don't know, the Children of Armenia Fund, co-op, is about 16 years old today. Սկզբի համար նշեմ, որ Co-op-ը Հայաստանի մանուկների հիմնադրամը այսօրվա դրությամբ 16 տարվա պատմություն ունի. We started in one village with a few thousand beneficiaries in one village called Karakert in Armavir Mars. Co-op-ի պատմությունը սկսվել է մի գյուղում, մի քանի հազար շահառուներով ընդամենը, խոսքը Արմավիրի մարզի Քարակերտ գյուղի մասին է. There are many different secrets to co-op's success. The two main secrets, or maybe not secrets, but the two main keys to co-op success. The first is that it is village-led. The villagers decide what the priorities are in the village. They decide what the priorities are for their neighborhood. Մի քանի գաղտնիքներ կամ բանալիներ կան Co-op-ի հաջողության համար, դրանցից առաջինն այն է, որ գործունեությունը գյուղակենտրոն է կամ գյուղի կողմից առաջ տարվող։ Գյուղը ինքն է որոշում, թե ինչ առաջնահերթություններ կան իրենց համայնքում։ Իրենք են որոշում, թե որ ուղղությամբ պետք է առաջ գնալ եւ շարժվել։ This naturally, when we get a say in what we want to work towards, we have a bigger, deeper, more natural investment towards
the project. If we don't get to say and someone else comes in and tells us you're going to do this, you're going to do this, there's no real investment. So we have that genuine investment because it's village led. Եվ եթե մենք մեր ներգրավվածությունը ունենում ենք այդ որոշման կայացման մեջ, թե ինչ ենք ուզում անել մեր գյուղում, մեր համայնքում, մենք ավելի ներգրավված ենք այդ process-ի իրականացման ամբողջ ընթացքում։ Իսկ եթե պարզապես ինչ-որ մեկը գալիս եւ ասում է, որ ձեր մոտ պետք է այս փոփոխությունը անենք կամ այս ուղղությամբ ինչ-որ գործունեություն ծավալենք, այդ դեպքում գյուղի կամ համայնքի բնական ներգրավվածությունը չի ապահովում գործընթացում։ The second key, perhaps the more important key, is that it is a holistic approach. There's kind of like the conversation we're having right now about physicality, about health. You know, we're talking about the economic benefits, the psychological benefits, even if it's just how we look at challenges in the future and our sense of self-efficacy. Co-op's second key is it has a holistic approach to every single problem or challenge. Եվ երկրորդ թերևս ավելի կարևոր առավելությունը եւ գաղտնիքը co-op-ի գործունեության այն է, որ ամբողջական մոտեցում է որդեգրում։ Ինչպես եւ մենք հիմա խոսեցինք ֆիզիկական ակտիվության մասին այս տեսանկյունից, այն ամբողջական է, տարբեր հանգամանքներ եւ բաղադրիչներ ունի, նույն կերպ նաեւ co-op-ի գործունեությունն է, այն փորձում է ներգրավել տարբեր ասպեկտներ իր ձեռնարկած նախաձեռնություններում։ We didn't just rebuild a school. The village decided that education for their children was their number one priority, despite the many problems that they had 16 years ago. So we hired local carpenters to rebuild the furniture, local road pavers, local glass makers, and we started to breathe an economy or help them breathe their own economy back into their village, to inspire children to start their own clubs without our involvement. Not without our involvement, but without our push. They were the flag bearers, the pioneers. So that's what I mean by holistic approach. And I'm going to relate this to health, I promise. Եվ ամբողջական մոտեցում ասելով մենք սա նկատի ունենք, որ մենք ուղղակի չենք վերանորոգում դպրոցը, այլ օրինակ Քարակերտի պարագայում նրանք նշեցին, որ իրենց համար թիվ 1 առաջնահերթությունը հենց կրթության զարգացումն է եւ կրթությունում ներգրավվածությունը, չնայած դեռևս 16 տարի առաջ այնտեղ բազմաթիվ այլ խնդիրներ գոյություն ունեին եւ միգուցե ավելի ծանր խնդիրներ։ Նրանց թիվ 1 առաջնահերթությունը իրենց որոշմամբ հենց կրթությունն է։ Եվ ինչ մենք արեցինք, մենք նաև ներգրավեցինք գյուղացիներին փոփոխություն բերելու գործում։ Մենք վարձեցինք տեղացի հենց աշխատակիցների, որպեսզի կահույքը վերանորոգեն, որպեսզի ճանապարհները վերազինեն եւ վերանորոգեն, որպեսզի տնտեսական գործունեությունը եւ տնտեսական ակտիվությունը եւս որոշակի զարգացում ապրի։ Հենց իրենք առաջամարտիկներ էին այս հարցում, իրենք իրենց նախաձեռնությամբ նաեւ ոգեշնչեցին աշակերտներին, որպեսզի ստեղծեն իրենց լոկալ ակումբները եւ նաեւ որոշակի գործունեություն համայնքային զարգացման համար այս տեսանկյունից եւս իրականացնեն։ Այսինքն ասելով ամբողջական մոտեցում մենք հենց սա նկատի ունենք, որ հարցին մոտենում ենք տարբեր տեսանկյուններից։ So because of these two keys, the village-led approach and that holistic approach, Hima, now today we have over 100,000 beneficiaries. We work in over 60 villages and have over 150 infrastructures that we have renovated. Եվ հենց այս երկու բանալիների շնորհիվ է առաջինը գյուղի կողմից գյուղի կամ համայնքի առաջամարտիկ լինելու շնորհիվ եւ երկրորդը այս ամբողջական մոտեցման հոլիստիկ մոտեցման շնորհիվ է, որ co-op-ը 16 տարի անց այսօր 100,000-ից ավելի շահառուներ ունի, 60 գյուղերում է իր գործունեությունը ծավալում եւ 150-ից ավելի ենթակառուցվածքների վերանորոգման եւ վերազինման աշխատանքներ է իրականացրել։ This Saturday, we are having our 10th annual co-op soiree. And so that's this Saturday, we're having our 10th annual co-op soiree. Այս շաբաթ օրը մենք կազմակերպելու ենք մեր
10-րդ ամենամյա քոաֆի երեկույթը and much like all of the things that happened to Armenia over the last forever, right now Armenia is facing a pretty large health problem, obviously. Several problems, but right now there is a health problem in Armenia, specifically with COVID. Եվ հաշվի առնելով, որ վերջին մի քանի տասնամյակներում Հայաստանը բազմաթիվ խնդիրներ է ունեցել, բայց մենք այս պահին կարևորում ենք այն առաջնային խնդիրը, այն մարտահրավերը, որին Հայաստանը այսօր բախվել է, դա հենց առողջապահության ոլորտում է եւ մասնավորապես կապված է հենց կորոնավիրուսի տարածմամբ եւ առողջապահական ճգնաժամով. This Saturday, we're not just raising money for one particular part of COVID, of health. What we're doing on Saturday is raising money for what we're calling the package deal. Essentially is the COVID Emergency Relief Fund. It is essentially everything from education, from teaching about how COVID spreads, teaching about how you can stop it, why masks are effective, why COVID is dangerous, why it's more dangerous for older people, but still dangerous for the younger people. Or despite what you hear in certain politics, it's dangerous for everyone. To revitalize and to continuously revamp and to make sure that our over 50 clinics in the 5 regions that we work in are healthy and strong and capable in terms of resources. Sorry, that's a lot, Rima. Oh, that's okay. Մենք այս շաբաթ օրվա քոաֆի երեկույթի ժամանակ ոչ միայն գումար ենք հայթայթելու առողջապահության կոնկրետ մեկ հատվածի համար, այլ կրկին տարբեր ուղղվածությունների համար, այդ թվում եւ կրթության հետ կապված ներդրումներ կատարելու. Սա ամենահասարակ թե ինչ ազդեցություն է ունենում, ինչու է կորոնավիրուսը վտանգավոր, ինչպես է այն ազդում մեր առողջության վրա, ինչպես է տարածվում, ինչու է կարևոր դիմակներ կրելը եւ այլն, բարձրացնելով իրազեկվածության եւ կրթության մակարդակը այս հարցում. Ինչպես նաեւ մեր ներդրումն ենք ունենալու վերակենդանացնելու կամ վերազինելու այն 50 բուժ հաստատությունները Հայաստանում, որտեղ մենք ներդրում ենք ունեցել նաեւ նախկինում, որպեսզի նրանք պատրաստ լինեն դիմակայելու գործություններին եւ կարողանան սպասարկելու հասարակությանը. Yeah. Oh no, sorry. I just want to invite everyone to see some of what we have. If you go to coafsoiree.org, you'll be able to see what's going on at this event. It's entirely to come to the event to see the digital soiree. It's our first time doing this. Is free. It's completely free, and it is a fundraiser. But you'll see a lot of entertainment there. You'll see Sibu Simonyan, you'll see comedians, comedy, all sorts of great things, and you'll be part of this. And I want to ask if I can ask Natalie a question, because Natalie's been to the villages, so she knows the energy there. She knows how people react. But Rima, just one more time, I want to tell people, go to register for free at coafsoiree.org. Learn a little bit about us and join us on Saturday. Եվ ամփոփելով այս ամենը, Սամուելը հրավիրում է բոլորին, որպեսզի անպայման ուսումնասիրեն, թե ինչ միջոցառումներ են նախատեսված շաբաթօրը քոաֆ երեկույթի շրջանակում, այն այս տարի առաջին անգամ անցկացվելու է թվային հարթակում, ամբողջությամբ վիրտուալ հարթակում, եւ կարող եք հետաքրքրության պարագայում այցելել coafsoiree.org կայքը եւ այնտեղ տեսնել թե ինչ նպատակների համար է ֆոնդահայթայթումը կազմակերպում եւ թե ինչ միջոցառումներ են նախատեսված։ Մասնակցությունը անվճար է իհարկե եւ բոլոր հետաքրքրվածները կարող են մաս կազմել այս միջոցառմանը։ Samuel, maybe you can share the link with me later on. Sure. And then we can share it with our followers. So could be beautiful. So Natalie, did you want to talk? Because
when I go to the villages, it's a different experience. Obviously, I have this has been my whole life. So if you want to, the pleasure of having you there. Yeah, 2017-ին առաջին անգամն էր, որ ես Քոաֆի քյուղը որ կացի հացիկն էր։ Եվ ես հետ չէի եղած Քոաֆի պատրաստությունները միշտ կացած էի Նյու Յորքի մեջ, բայց ես առաջին անգամն էր, որ տեսա այդ աշակերտներուն ուրախությունը եւ պատրաստությունը, որ մեզի իբր հյուր ընդունեն եւ մեզ սորվին եւ մենք իրենց ասորվինք։ Եվ ես այդ անգամը չէի տեսած եւ երբ որ կտեսնաս, որ Քոաֆին պատրաստությունը եւ Հայաստանի օգնությունը, I mean, իմ սիրտից ակչապ ուրախություն բերավ։ Այդ օրը ես չեմ գնալ մոռանալ, որովհետեւ աշակերտները խելացի էին, ուրախ էին եւ պատրաստ էին, որ մեր հետ օրը անցնեին եւ it's truly a really incredible experience to go see. Ես ուզում եմ Սամուել շնորհակալություն հայտնել մեր բոլոր հետևորդների, նաև իմ անունից անձամբ հիմնադրամին, որովհետև Հայաստանի մանուկներ հիմնադրամը այո իրականում շատ մեծ ներդրում է ունեցել Հայաստանում մարդկային զարգացման կրթական համակարգում եւ ուրախ եմ, որ այս ամենը շարունակական է եւ դեռ շարունակենք միասին աջակցել եւ զարգացնել Հայաստանի հատկապես մարզերը եւ հնարավորություն տալ աշակերտներին ունենալ smart կենտրոնների նման կենտրոններ. Samuel and Natalie, just to conclude also today's conversation, I'd like to thank you very much for accepting the invitation to participate on Education from Inside, to share with your own experience and to give our listeners and followers a little bit of understanding how sport and healthy lifestyle can help you to benefit in the future and gain your own self. Շատ շնորհակալություն եմ հայտնում ձեզ միանալու համար, ուզում եմ նաև ցանկանամ այս դժվարին ժամանակաշրջանում առողջ լինել ամենակարևորը. Շատ շնորհակալություն. Thank you, Suren. Thank you, Rima. Շատ շնորհակալություն ձեզ Ռիմա եւ Սուրեն, շատ ուրախ եմ որ ասարտուցեր հետ գտնանցնել. Thank you for having us. Ուզում եմ շնորհակալություն հայտնել դասան կրթական ծրագրի փոխնախագահ Ռիմա Սարգսյանին այսօրվա պրոֆեսիոնալ թարգմանության եւ մեզ օգնելու համար. Ռիմա ջան, thank you. Thank you, Rima.